Ողջույն, սիրելիներս, ինչպես եք, ես լավ եմ, բացում եմ նոր տեսանյութ, տեսանյութս դեռ պետք է երեք բացեի, չստացվեց երեք բացել տեսանյութ, որովհետև երեք ստացա իմ գրքերը և զբաղված էի դրանց ուսումնասիրությամբ, հիմա տանը մենակ եմ, տղաս գնացել է իր դպրոց, ամուսնուս մոտ սկսվել է սեմինարներ, հրավիրել են իրենց ընկերներին, հյուրեր ունենք Իտալիայից, Անգլիայից, ում հետ, որ ամուսինս աշխատել է իրենց երկրներում արդեն, հիմա այստեղ կազմակերպել են սեմինար, կազմակերպիչներից մեկ ամուսինս է, տեսնենք Հայաստանի համար ֆիզիկայի ոլորտում ինչ կարելի է փոխել, ինչ նորություններ, չգիտեմ, ամեն մեկը իր նյութերով, իր առաջարկներով եկել է, տեսնենք ինչ կլինի, Եմպես որ հուսանք լավ բաների, դե ես էլ քանի որ մենակ եմ, բայց տանից դուրս եմ գալու, հետո կգամ երեկոյան անպայման միասին պատրաստելու ենք աղցան և ձեզ համար ընթերցելու եմ, որովհետև արդեն պատրաստել եմ մի քանի նյութեր, գիրքը շատ-շատ հետաքրքիր է ինչպես ասացի, հիմա շրջեմ գրքերի կողմ և խոսեմ մի քիչ գրքերի մասին, հետո հրաժեշտ կտամ, կհանդիպենք երեկոյան։ Ահա սիրելիները, սա առաջին մասն է, որ տեսակ, էստեղ հիմնականում ուրեմն տալիս է հայերի ծագումնաբանությունը, Հայաստանի ծագումը, առհասարակ ավետյաց երկրի մասին, Արարատի մասին, Հայկի մասին, հեթանոսությունից առայժմ չեմ տեսել շատ քիչ, բայց դե կա, որովհետև այս ամենը կապակցված է հեթանոսության հետ և ես նկատել եմ, որ քանի որ հեղինակը ինքը ուրեմն հոգևորական է, հա ինքը դպիր է, ես հասկացա, որ ինքը մեր հեթանոս աստվածներին մարդայնացնում է, հասկացա, որ առայժմ դեռ վաղ կա մարդկանց մեջ, հա, տեսնելու աստվածայնությունը իսկապես աստվածներին և աստվածներին մարդացնելու, մարդու կերպար տալու, հա, ուրեմն այս հատկանիշը ևս կա մեր գրողի մեջ, ես կցանկանայ դիմել նրան այդ հարցով, ինչու են վախենում, սա գիտեք, ով է, սա հրութն է, Եթե աստվածաշունչը կարդացել եք, կարծում եմ ովքեր, որ կարդացել են, նրանց համար էստեղ ենպիսի բացահայտումներ է լինելու, որ կապշեք սիրելիներս, որովհետև ինչպես գիտեք, հրեաները մեզ հիմնահատակ, հիմնովին ջնջել են աստվածաշնչից, այն ինչ աստվածաշնչում մենք պետք է ունենայինք շատ ավելի դեր և մեր մասին պետք է լիներ շատ ավելին, քան կա։ Եվ ընտեղ իրենք ես ասել են, որ իրենց են հարմարեցրել, բացի մարգարեությունից և տիրոջ գալուստից, ընտեղ հիմնականում հրյաները հարմարեցրել են իրենց, նույնիսկ շատ տեղերում փոխել են, ուրեմն, խոսքերը, որովհետև հակասում են առասարակ կյանքին և մարդկությանը և արարչին և աստուն չի կապակցվում, հա, գրվածը, չես կարողանում կապակցել գրվածը արդիականության հետ և մարդու հետ առասարակ, հա, չես հասկանում ինչ են քեզանից պահանջում, որովհետև մի տեղ այլ բան է ասվում, հետո դա հակասում է, մի տեղ մի այլ բան է ասվում, այսինքն ըստ հրեաների ազգերը չպետք է ունենան մտածելու ունակություն, ասում է, եթե դու փորձես աստվածաշնչի մեջ փոխել գոնե մեկ տող կամ մեկ բար, ապա քո անունը Սուրբ գրքից դուրս կգա, չկա նման բան սիրելիներ, իրենք արդեն 7 անգամ փոխել են աստվածաշունչը և փոխել են ընտեղ շատ ու շատ օրենքներ ու բա, խոսքեր, պատվիրաններ Քրիստոսից, այնպես որ սա նորից եմ ասում, կրոնը ինձ համար չէ, ինձ համար հավատն է,
ամենակարևորը։ Եվ այստեղ, այո, երկրորդ գրքում էլ շատ կա, պարզվեց, որ գիրքը ունի գ և դ հատորներ եւս, որը առայժմ լույս չի տեսել, լույս կտեսնի պարտադիր, ինչ խոսք, արված է հսկայական աշխատանք, սա իսկապես շատ հիանալի ժառանգություն է սերունդներին, մեծ հսկայական, այսպես ասած, տաժանակիր աշխատանք է տարվել այս ամենը վերծանելու համար, որովհետև վերծանված է նաև Աստվածաշունչը, որոշակի ենտեղ այդ ուրեմն կոդերը, այնպես որ կարող եք ձեռք բերել, edit printing-ն է սա, ասեմ, ես ձեռք եմ բերել Աբովյան 44 հասցեում գտնվող գրախանութից, ու գրախանութ չի, ընդեղ կոդակի պես մի բան է, տակը գրախանութի պես գրքերի ինչ-որ բան կա, հա, վաճարկ կա, այդ տեղից եմ ձեռք բերել, երկու հատորն էլ, որ դուրս տեսնի, անպայման լույս տեսնի, դուրս չտեսնի, սխալ ասեցի, լույս տեսնի անպայման, ուրեմն ձեռք եմ բերելու, այսինքն կընթերցեմ, եթե ինձ հարկավոր եղավ, ձեռք կբերեմ, եթե ոչ, այս երկուսը հիանալի ուրեմն գրքեր են, այնպես որ ես ձեզ կկարդամ, այստեղ այնպիսի տողեր եմ գտել, այնպիսի տողեր եմ գտել, սիրելիներս, չեք պատկերացնի, սա իսկապես հրաշք է, տեսեք, էլի նորից ցույց տամ, Արմենիա եւ ահա դրախտը, եւ այս ամենը վերցված է անգլիական, ուրեմն քարտեզները հիմնականում վերցրած են անգլիական թանգարանների, անգլիացի գիտնականների կողմից հետազոտված, ու սրանից հազարամյակներ առաջ, ու մոտավորապես 1000 տարի առաջ արված, անպայման կկիսվեմ ձեզ հետ։ Դե ինչ, պտտեմ իմ կողմ, առայժմ ձեզ հրաժեշտ տամ։ Դե ինչ, սիրելիներս, առայժմ ձեզ հրաժեշտ եմ տալիս, անպայման կմիանամ նորից, ինձ ռակուրսը գեղեցիկ չի լինում։ Մի խոսքով, հիմա կարևորը կոստյումը չէ, կարևորը, որ ես հիմա շտապ եմ տանից դուրս գալ, գնամ իմ գործերին, որպեսի գամ ու երեկոյան միասին մի լավ համեղ աղցան պատրաստենք, հետո ընթերցեմ ձեզ համար։ Առայժմ, սիրելիներս, մաղթում եմ ձեզ այսքան գեղեցիկ, արևոտ և լուսավոր օր, օրվա շարունակություն, ծաղիկներով և Աստծով լի։ Դե ինչ, կհանդիպենք քիչ ավելի ուշ։ Սիրելիներս, այս գեղեցիկ տեսարանից եմ սկսում, այս գեղեցիկ ծաղիկները ձեզ, ես եկել եմ տուն արդեն, և ինչպես որ ձեզ խոստացել էի, նախապատրաստել եմ աղցանի մթերքները, հիմա կպտտեմ, կասեմ թե դա ինչ աղցան է, և միասին կպատրաստենք։ Եվ այսպես, սիրելիներս, ուրեմն, պատմեմ, թե ինչպես եմ ստեղծել այս աղցանը։ Երբ ապրում էինք Սինգապուրում, դրսում ապրողները շատ լավ գիտեն, արագ ուտելու տեղ կար էսպես, հա, կոչվում է Սաբվեյ։ Ես շատ էի սիրում Սաբվեյ, Մակդոնալդսից շատ եմ սիրում Սաբվեյ, որովհետև Սաբվեյում ոչ մի բան տապակված չէ, ամեն բան թարմ է, և խոզապուխտը, և հավի կրծքամիսը տապակված է, ձեթի մեջ ինքը տապակված չէ, ու հիմնականում, ոնց ասեմ, այսպիսի, հա, խոզապուխտի կամ հավիկ ինչ-որ ֆիլեից պատրաստված ապուխտներից էր ամբողջ խոհանոցը, և այս բոլորը գնում էր ինքը կամ լոշի մեջ, հա, կամ բագետ հացի մեջ, իտալական, ընդեղ կար ուրեմն սխտորով, կար ռեհանով, տարբեր համերի, և տաքացնում էին, դա մատուցում էին։ Հիմա, քանի որ ինքը շատ ախորժելի էր, իսկ ինձ չէր կարելի, ես միշտ ինձ զուսպ եմ պահել նման ուտելիքներ ուտելուց, ու մեկ-մեկ ինձ թույլ էի հարկե տալիս, այն ժամանակ շատ ավելի բարեկեցիկ էի, ես որոշեցի ստեղծել դրա աղցանը, որովհետև շատ էի սիրում այդ համերը, որոշեցի, ասեցի, եթե այսպես դնում են հացի մեջ, ես էլ չեմ դնի հացի մեջ, բայց իրենք պատրաստում էին ոչ թե չինական կաղամբով,
այլ այսբերգ տեսակի կաղամբով, որը ցավոք սրտի Հայաստանում գոյություն ընդհանրապես չունի, ոչ մի տեղ, ոչ մի սուպերմարկետում, ոչ մի թանկարժեք, այնտեղ Սասը, Պարման, ոչ մի տեղ գոյություն չունի այսբերգը, Հայաստան չի մտնում։ Դրա համար էլ ես որոշեցի Հայաստանում, Երևանում անել այսպիսի իմպրովիզ և չինական կաղամբ օգտագործել։ Ահա, ինչպես արդեն պարզ է, օգտագործում եմ չինական կաղամբ, լոլիկ, եթե ունեք չերի, եթե կունենաք չերի, շատ ավելի լավ, պարզապես կբաժանեք երկու մասի, ամենափոքրերը, պստլիկ եսպես ոչ թե մի քիչ խոշոր, այլ պստլիկները, կբաժանեք երկու մասի, ունենք էստեղ կարմիր պղպեղ բուլղարական, էստեղ ունենք խոզապուխ, դու կարող եք վերցնել հնդկահավի կամ հավի, որը որ նախընտրում եք, պարտադիր պայման է ձիթապտուղը, առանց կորիզ, շատ պարտադիր պայման է սա, ուրեմն այստեղ ունենք համեմ, ունենք թթվասեր, մայոնեզ էստեղ ունենք, ձիթապտղի մայոնեզ ունենք, աղ, սև պղպեղը ճիշտ ասած չեմ հիշում, անում էի թե ոչ, ընթացքում համտեսելուց կհասկանամ, արժե թե ոչ։ Ահա, ընդամենը այսքանը, սիրելիներս, հիմա, որպիսի այս ամբողջ ընթացքը չնկարվեր, դուք բոլորը տել անում եք նույն ձևով, ես արդեն նախապես սա կտրա տել եմ, հիմա, ինչ ենք անում, սա կտեղափոխենք էստեղ, հիմա կփորձեմ, եկեք ձերքով անեմ, քանի որ մի ձերքով նկարում եմ, շտատիվս մոտս չի, ահա, սա էսպես կանենք, ահա, ասեմ ինքը բավական դիետիկ է և շատ համով է ստացվում, համը արտակարգի անկեղծ եմ ասում, չգիտեմ, երևի թե ձիթապտուղն է հիանալի համ տալիս այս աղցանի, հետո արդեն ինչպես կցանկանաք, ըստ հերթականության, ըստ հերթականություն գոյություն չունի, ահա, վերցնում ենք լոլիկը, դատարկում ենք էստեղ, ահա, հետո վերցնում ենք պղպեղը, և էսպես շարունակ, հիմա ես ամբողջը խառնեմ, լցնեմ, նորից միանամ ձեզ։ Ահա, սիրելիներս, ես ամբողջը հավաքեցի մի տեղ, աղցանի, և ասեմ այնքան անուշ բուրմունք ունի, ինձ տարավ դեպի հեռավոր և իմ շատ սիրելի Սինգապուր, հուշերս գնացին դեպի ենտեղ, ես ամեն անգամ խոստանում եմ, որ ձեզ կպատմեմ Սինգապուրի մասին, և չի ստացվում, հայկականություն ինձ թույլ չի տալի շեղվելու այլ երկիրներ, այլ պետություններ, բայց խոստանում եմ անպայման կհավաքագրեմ մեր տեսանյութերը, դեռ այն ժամանակ փաստորեն ես նկարել եմ վլոգներ և չեմ իմացել, բայց կհավաքագրեմ անպայման, կմոնտաժեմ և կներկայացնեմ ձեզ, ուզում եմ, որ դուք էլ տեսնեք այդ հրաշքը, իհարկե հրաշք է այն երկրի վրա, իհարկե աստվածային երկիրը իմ երկիրն է, բայց հրաշքներ կան իհարկե ամբողջ աշխարում և դրանք տեսնել ճանաչելը, կարծում եմ, թե յուրաքանչյուր մարդուն հարկավոր է, սիրելիներս։ Եվ հիմա ես էստեղ ուրեմն կավելացնեմ մայոնեզ, հա, ես հիշեցի, որ ենտեղ աղջ էի անում, որովհետև ենտեղ վաճառում էին մայոնեզ կար, չեմ հիշում, Հայենսիններ, թե որ բրենդիններ, չեմ հիշում անկեղծ ասած, այնքան թանձր էր, ես մայոնեզը բացում էի ջրով, և ինքը բավականին աղի էր, ու դրա համար ես ենտեղ աղցանին մեջ աղջ էի ավելացնում, և քանի որ ես մեր ես մայոնեզները Հայաստանի չեմ սիրում, չեմ ուտում ինքս, չեմ օգտագործում, ասել եմ շատ հազվագյուտ, երևի սա արդեն 6-7 տարվա մեջ երկրորդ դեպքն է, որ ես օգտագործում եմ, դրա համար ես կավելացնեմ նաև թթվասեր, որ մի քիչ յուղայնությունը սրա, չգիտեմ, թե հիմա կկոտրվի, չի կոտրվի, չեմ կարող ասել, բայց ամբողջապես այսպես մայոնեզով չեմ սիրում, հիմա սա էլ ավելացնեմ և միանամ ձեզ։ Վերջ, սիրելիներս, խնդրեմ պատրաստեմ մեր աղցանը, շատ գեղեցիկ ամառային վարգույներով, այստեղ կարող եք ավելացնել նույնիսկ դեղին պղպեղ գույնի համար, վարունգը ես հիշում եմ, որ ավելացնում էի
ըստ ցանկության այդ օրվա հաստ քիմքի, եթե կարիքը կար աղցանի մեջ զգում էին հովանալու համար, պետք է, իսկ այնտեղ շատ շոգ երկիր է, ավելացնում էի, բայց հիմնականում չեմ ավելացրել։ Եվ աղցանը հենց այդպես էլ կոչում եմ Subway։ Կարծեմ կոչվում է գետնի տակ կամ գետնանցում։ Նման թարգմանությունը կարծեմ այդպես է։ Այնպես որ ինքը դժվար աղցան չէ, կարող եք պատրաստել, եւ տոնական սեղանների համար գեղեցիկ է, եւ շատ համեղ է, իսկապես համը յուրահատուկ համ է, կարող եք փորձել, հետո կգրեք ինձ, փորձեցիք, թե ոչ, սիրելիներս։ Առայժմ այսքանը, հիմա այստեղ հավաքեմ, մաքրեմ, բերեմ, տեղավորեմ իմ գրքերը, որպեսզի ձեզ համար ընթերցեմ։ Դե ինչ, նորից ողջույն սիրելիներս, մեզ մոտ օր է փոխվել, ես երեկ չկարողացա ցավոք սրտի ընթերցել, տեղադրել տեսանյութը, բայց այսօր արդեն կկարդամ ձեզ համար և կտեղադրեմ երեկոյան, գուցե ավելի շուտ։ Ուրեմն, երեկ արդեն խոսեցի գրքի մասին, պետք է ասեմ, որ շատ լավ արձագանք ունի այս գիրքը, և գրքի մասին կարծիք է հայտնել նաև ուրեմն Սևանավանքի վանահայրը Մինաս Քահանամարտիրոսյանը, բավական լավ արձագանք կա գրքի մասին, դե ինչպես ասացի, այս գիրքը հիանալի ժառանգություն է մեր սերունդներին, կարծում եմ այս գիրքը պետք է լինի յուրաքանչյուրի ընտանիքում, յուրաքանչյուր մոր ձեռքի տակ, ինչու՞ չէ նաև հոր, որպես դաստիարակչական երեխաներին դաստիարակելու, որովհետև այսօր մեր երկրում ցավոք սրտի պակասում է, պակասում է դաստիարակությունը և պակասում է գիրքը մարդու կյանքում առհասարակ, իսկ գիրքը դա մեծագույն արժեք է, որքան էլ որ այսօր տեխնոլոգիաները առաջ խաղացում ունենան, ունենան իրենց վերելքներ, իրենց բարձունքները, միևնույն է, գիրքը միշտ էլ կա և կմնա բոլոր տեխնոլոգիաներից ավելի բարձր կարգավիճակում, ամենաբարձր կետում, սիրելիներս։ Եվ ինչպես հեղինակն է ասում, այս գիրքը, ես կկարդամ հիմա Վերջաբանից մի հատված, հետո նորից կանրադառնամ Վերջաբանին, որտեղ այն ունի նաև շարունակություն, ահա թե ինչ է ասում գրքի մասին հեղինակն ինքը. Բնական է, որ աշխատությունն իր ողջ լրջությամբ հանդերձ հիմնականում կհետաքրքրի նրանց, ովքեր հավատում են, որ իրենք արարչի կողմից ստեղծված նախահոր ադամի սերունդներն են, այլ ոչ թե պատահականության արդյունք։ Այնպես որ սիրելիներս, ես վստահ եմ, որ իմ ալիքում են հավաքվել իսկական հայեր, հայեր, ում համար միևնույն չէ իրենց հայրենիքը, ում համար միևնույն չէ իրենց արմատները, ովքեր 10-12 հազարով չեն վաճառի սեփական հողը և անգիտակցաբար չեն գնա պարզապես պաշտպանելու ինչ-որ ամբոխի թալան, որովհետև իրենք միևնույն է, այդ թալանը պաշտպանելուց հետո, եթե նրանք գան իրենց աթոռին, իրենք մնալու են էլի նույնը, կտվորը կտվոր, բանվորը բանվոր, հողագործը հողագործ, գյուղացին գյուղացի, միջին քաղաքացին միջին քաղաքացի, այնպես որ սիրելիներս, ոչինչ չի փոխվելու ոչ մեկի կյանքում, հնարավոր է, որ շատ ավելի վատ լինի իրավիճակը։ Այնպես որ եկեք մի գիտակցության գանք և հասկանանք, ով ենք մենք, և մեր այս հայ-հայի իրական գիտակցությամբ էլ փրկենք մեր տեսակը, որպես չեմ ուզում դա առանց չակերտների ասել, բայց որպես մեռնող տեսակ, հա, ազգերի մեջ, աստվածային տեսակ, չկորենք, չձուլվենք և չդառնանք, չգիտեմ սրանց, չհավասարվենք այսօրվա այս անհասկանալի բիոմասաների շարքերին։ Դե ինչ, ես գիրքը կկարդամ Առաջաբանից ձեզ համար, ուրեմն առանձնացրել եմ հատուկ հատվածներ, և այդպես կգնանք առաջ ամեն տեսանյութի ընթացքում, սիրելիներս։
Եվ հիմա կկարդամ, ուրեմն լատիշ բանաստեղծ Էդուարդաս Մեժելայտիս, կարծում եմ լսած կլինեք նրան, նրա ուրեմն արմյանսկի ֆենոմեն, այդպես է կոչվում գիրքը, սովետական գրող, ուզում ասել սովետական գրող, սովետական գրող ուրեմն գրքից, Երևան 1982 թվականին, հատվածը, որի հիմա կկարդամ, հեղինակի ուրեմն այդ գրքից է. Պետք է ճանաչել Հայաստանը, արևային երկիր, ինչը ոչ մի բանի հետ չի համեմատվի. Սքանչելի երկիր, որտեղ քարերը եւ ջուրը, այգիները եւ որդատունկերը շնչում են հավիտենականությամբ, ձիթենուճուղը կտուցին նույն նահապետի կողմից արձակված աղավնին պտտվեց այդ երկրով մեկ, թե կա արդյոք մարդկանց փրկություն, եթե իրականում եւ երբևէ եղել է ոսկեդար եւ եղել է դրախտի այգին, ապա այդ այգու մի մասը եղել է այստեղ, Արարատ լեռան ստորոտին։ Երկիր մոլորակի վրա բազմաթիվ ազգեր եւ երկրներ կան, որոնք միմյանցից տարբերվում են ոչ միայն ծագմամբ, աշխարհագրական դիրքով, այլև ճակատագրով ու առաքելությամբ։ Որոշ ժողովուրդներ հին են, մյուսները համեմատաբար ավելի երիտասարդ, սակայն յուրաքանչյուրն ունի իր ուրույն տեղն ու նշանակությունը։ Նրանցից մի քանիսի պատմությունը հարուստ է հիշարժան դեպքերով, որոնք խորը հետք են թողել մարդկության ճակատագրի վրա։ Ինչ վերաբերվում է հայ ժողովրդի պատմությանը, ապա այն գալիս է մարդկության արարման, քաղաքակրթությունների ձևավորման ակունքներից։ Հայ ժողովրդի բնորանը Հայաստանն է։ Հայաստան ասելիս նկատի ենք առնում փոքրասիական եւ իրանական բարձրավանդակների, Սևծովի, Անդրկովկասի եւ Միջագետքի հարթավայրերի միջև ընկած տարածքները, որոնք իրենց բարձր դիրքի պատճառով կոչվում են հայկական լեռնաշխարհ։ Կարելի է թվարկել տասնյակ գործոններ, որոնց հետևանքով թվում է, թե Հայազգն այժմ պետք է բնաջնջված լիներ։ Մինչդեռ չկա որևէ երկրային հիմնավորում, թե նա ինչպես է հասել մինչև մեր օրերը։ Դա կարելի է բացատրել միայն նախախնամությամբ, աստվածային կամքով մեզ վրա, տիրոջ կողմից դրված հատուկ առաքելությամբ։ Հայոց պատմությունը շատերն են սեղծել։ Զեղծաբանությունը լայն թափ ստացավ հատկապես 20-րդ դարի 50-ական թվականներից աթեիզմի աննախադեպ տարածման հետևանքով, երբ լայն զանգվածների մոտ խաթարվեց Սուրբ գրքի հեղինակությունը, հետևաբար նաև մարդկային ցեղի պատմության ճիշտ ընկալումը։ Հայոց պատմությունը սկիզբ է առնում արարչագործության շրջանից եւ որպես մի կուր շղթա, առանց որևէ օղակի խաթարման կամ կորստի, հասնում է մինչև մեր օրերը։ Ներկայացվող նյութը ծավալուն գիտական աշխատություն է, հոգևոր եւ աշխարհիկ բազմաթիվ հեղինակների հիմնավորումներով, լինելով յուրօրինակ տպագրություն, այն նաև գիտահետազոտական եւ մեկնողական գրականություն է։ Այս աշխատության մեջ ընթերցողին կմատուցվեն Սուրբ գրքի այնպիսի համարների մեկնություններ, որոնք հազարամյակներ շարունակ եղել են առեղծված, իսկ դրանց բացահայտումը սերտորեն կապված է հայոց պատմության
հետ։ Այս ուրեմն գիրքը բաղկացած է լինելու 4 մասից, ես արդեն ասացի, ուրեմն այս աշխատանքը ծրագրավորում է իրականացնել 4 հատորով, առաջին հատորը բաղկացած է 6 գրքից, ահա դրանք. Եդեմը դրախտի պարտեզը, այն հաստատված է եղել մեծ հայրքի տարածքում և դրախտում ու դրախտից դուրս կատարված նախաջրհեղեղյան բոլոր դրամատիկ դեպքերը տեղի են ունեցել հայոց հողի վրա։ Բոլոր նահապետները մինչև Նոյը բնակվել են մեծ հայքի տարածքում, այս տարածքը համայն մարդկության և կենթանական աշխարի բնորանն է։ Արարատ լեռը և Նոյան տապանը։ Այնինչ ես հիմա կարդում եմ, դրանք գլուխներն են, 6 գլուխները, և ներկայացնում է համառոտ այդ 6 գլուխների, ուրեմն տեսարանները, հա, ինչ է այնտեղ, ուրեմն գրված։ Այս սրբությունները Հայաստան աշխարը ներկայացնում են որպես փրկության երկիր և մարդկության ու կենթանական աշխարի կրկնակի նախահայրենիք։ Ջրհեղեղից հետո էլ այստեղ կատարվեցին դեպքեր, որոնք խորը հերք թողեցին մարդկության ճակատագրի վրա։ Ես երեկ ասացի, որ հեղինակը լինելով քահանա, որոշ չափով զերծ է մնում հեթանոսությունից, շումերներից, հնարավոր է գուցե, ես հետազոտեցի այստեղ կային ակադների մասին, էլի կային հեթանոսական շրջանի շատ ազգերի մասին, ովքեր եղել են, շումերների մասին էլ կային, դեռ դա չեմ հասցրել ուրեմն ընթերցել, բայց ասեմ, որ ջրհեղեղը նաև եղել է մինչ քրիստոնեությունը շումերների ժամանակ շրջանում, հա, Էնկի Աստծո ժամանակ, այդ ժամանակ թագավոր, ուրեմն որպես Աստված համարվել է Էնկի Աստվածը, նրա կինը Իննուն և Դուստրը Ուտտուն, և արդեն ձեզ հուշում են նաև մեր թվերը, որ Իննը և Ուտ թվերը անվանումը ստացել են հենց Էնկի Աստծո, կնոջ և դստեր ունունով, իհարկե այդ մասին շատ ավելի ուշ ես այդ հարցին կանադառնամ, հիմա շարունակեմ երրորդ գրքի երրորդ գլուխը ընթերցելուն։ Հայկը, նա Նոյից ժառանգեց ճշմարիտ աստվածապաշտությունը և սպանեց առաջին ներ համարվող բելին, Նեբրովթին։ Բելին նաև ասել են Նեբրովթ։ Սա առաջին մեծ պատերազմն էր հանուն մեր Տեր Աստծո և մեր հայրենիքի։ Հայոց լեզուն։ Հայկ նահապետը վերադառնալով Բաբելոնից շարունակեց խոսել Ադամի լեզվով, որը մարդկության նախասկզբնական անխառն լեզուն էր։ Հայաստանի վերելքը։ Հայկ նահապետի ժամանակ Հայաստանը հասավ հոգևոր մշակութային, տնտեսական և քաղաքական մեծ բարձունքների։ Ծնունդարած հրաշալի մշակույթը գիտական շրջանակներում անվանվում էր Քուր Արաքսյան։ Հայկ նահապետ և Մելքիսեդեկ։ Հայկը նույնացվում է հին կտակարանի ամենաառեղծվածային անձնավորության Մելքիսեդեկի հետ, ով բարձրյալ Աստծո քահանա էր, Սաղեմի, այսինքն Երուսաղեմի թագավոր, և մեր Տեր Հիսուս Քրիստոսի նախակերպար։ Նա էր, որ օրհնեց հայր Աբրահամին, և Աբրահամը տասանորդ մատուցեց Մելքիսեդեկին որպես փոքրը մեծին։ Ուրեմն առաջին հատորում ահա այս 6 գլուխներն էին, Եդեմը դրախտի պարտեզ, այնուհետև Արարատ լեռը և Նոյան տապանը, Հայկը, հայոց լեզուն, Հայաստանի վերելքը, Հայկ նահապետ և Մելքիսեդեկ։ Շարունակենք։
Ուրեմն հատորներում շատ վերնագրեր կան, որտեղ ներկայացվող առանձնաշնորները հիմնասյուներ են, սակայն կան նաև բազմաթիվ այլ յուրահատուկ շնորներ, որոնցից յուրաքանչյուրը ցանկացած ազգի համար կարող է պարծանք համարվել։ Եվ այստեղ, ուրեմն, տալիս է ուրեմն սևով գրված է այստեղ Բ Կորենթ, Կորենթը երևի աստվածաշնչյան ուրեմն, չգիտեմ ով է, ինձ անծանոթ է, բայց իր տողերն է այստեղ ասում է, եւ մենք պարծենում ենք ոչ թե չափից դուրս, այլ ըստ չափի այն կանոնի, որը Աստված մեզ բաժանեց։ Այնպես որ սիրելիներս, մենք իրավունք ունենք լիարժեք լինելու պարծենկոտ գլուխով, ան դա մեզ տրված է, որովհետև մենք ապրում ենք ահա այսպիսի չքնաղ եդեմական երկրում։ Այսօր Հայաստանում վխտում են տարաբնույթ աղանդներ, աստվածամերժ խորհրդային շրջանից ժառանգած անհավատությունը ևս դժվարությամբ է նահանջում։ Կարծում ենք, որ բարոյահոգեբանական նման անկումային շրջանում այս աշխատությունը կարող է մեծ դեր ունենալ, եթե այն հավուր պատշաճի ներկայացվի մեր հայրենակիցներին ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այլև Սփյուռքում, արդյունքում կարթնանա մեր ազգային ինքնագիտակցությունը, հարգանք եւ նախանձախնդրություն կառաջանա հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հայրենիքի եւ ազգի նկատմամբ ըստ արժանավույն գնահատականի։ Ըստեղ տեսնեմ ինչ թողեցի կիսատ։ Ըստ արժանավույն գնահատվեն, հա, եւ կգնահատվեն հայոց լեզուն, պատմությունն ու եզակի մշակույթը, իրենց պատշաճ բարձրության վրա կդրվեն հայոց մեծերը։ Բնական է, որ աշխատությունն իր ողջ դրդությամբ հանդերձ հիմնականում կհետաքրքրի նրանց, ովքեր հավատում են, որ իրեն կարարչի կողմից ստեղծված նախահոր Ադամի սերունդներն են, այլ ոչ թե պատահականության արդյունք։ Եթե այլ ազգեր ունենային հայոց շնորների փոքր մասն անգամ, չէին հապաղի աշխարհով մեկ այդ մասին ազդար արել, մենք հայերս իրավունք չունենք կարարչի շնորած անթիվ անհամար գանձերը թողնել հողի տակ, ավետարանի քանքարաթակույց չար ծառայի պես։ Թյուրը մբռնումների դեպքում ակնկալում ենք ընթերցողների ներողամտությունը, գոհունակությամբ կընդունենք այլազան կարծիքներն ու առաջարկությունները հաջորդ տպագրության ժամանակ։ Աշոտ Դպիր Արևշատյան։ Սիրելիները, սա առաջին գրքի ուրեմն առաջաբանն էր։ Այստեղ ես կընդհատեմ իմ ընթերցումը եւ հաջորդ անգամ ձեզ համար կկարդամ գլուխ 1 կամ գիրք 1 երկիր, որտեղ արարվեց եդեմական դրախտը։ Հուսամ, որ ձեզ կհետաքրքրի եւ դուք կսիրեք այս գիրքը, շատերը ձեռք կբերեն այս գիրքը։ Գիրքը կարող եք ձեռք բերել, ես ինչպես ասա, արդեն կարծեմ ասել եմ, Edit Print-ից կամ Աբովյան 44 հասցեում գտնվող կոդակի, այդտեղ գրված է գրքեր, այդտեղ ուրեմն գրքերի փոքրիկ խանութ կա, այնտեղից կարող եք ձեռք բերել։ Գուցե գրախանութներից չեմ կարող ասել, գրախանութներում չեմ նայել սիրելիներս։ Վստահ եմ, որ վաճառքը նաև կնպաստի, որպեսի տպագրությունը էլ ավելի խթանվի եւ շատանա։
Դե ինձ սիրելիներս, արդեն այս տեսանյութը բավական երկարում է, ես էլ ձեզ ուզում եմ մաղթել ուրախ, արևոտ, լուսավոր, քաջառողջ օրեր, արևաշատ, աստվածաշատ, ծաղկաշատ, միշտ շպտացեք սիրելիներս, լցվեք հավատով, սիրեք ձեզ, ձեր տեսակը, աստվածատուր ձեր տեսակը, և սիրեք աստվածատուր այս հողը, աստվածաշնոր այս բարեբեր հողը, և եկեք այն, չպղծենք, որովհետև առաջին անգամ այստեղով քայլել է հենց ինքը, Արարիչը։ Ես էլ ասում եմ ձեզ, որ սիրում եմ շատ, շնորհակալ եմ բոլորիցդ, մնացեք Աստծով, ձեզ հետ էր Սեդան, սիրով։